Ողջույն ձեզ սիրելի հավատացյալներ, այսօր պիտի շարունակենք հայտնության քրքի մեկնաբանությունը, միայն թե գուզեմ ձեր ուշադրության հանձնել, որ այս գլուխը քիչ դժվար գլուխ մնե, եւ ասեմ ինչքան որ հարաճանանք, այդքան պիտի դժվարանանք։ Եվ կխնդրեմ, եթե այս լուսամուտը ունգընտրողը առաջին անգամն է, որ կհետևի մեր այս մեկնաբանության, պիտի խնդրեմ առաջին մեկնաբանութենեն սկսի, առաջին գլուխեն, որպեսզի միտքը իրեն հասկանալի լինի։ Ինչպես նաև ասեմ, թե հազիվ թե մեկ անգամ ամիսը կդեղադրենք ամեն մեկ գլխու մեկնությունը, նկատելով, որ հայտնության գիրքը դժվար մեկնաբանելի գիրք մնե եւ զայն մեկնելու համար զանազան աղբյուրներու պետք է թիմենք հասկանալու։ Եվ այդ պատճառով է իսկ, որ այդքան ժամանակ կառնե։ 13-րդ գլխու առաջին համարը գսե. Երկնքի մեջ մեծ նշան մի երևցավ։ Գինը արևը հակած, լուսինը ցկած իր ոտքերուն տակ եւ իր գլխուն վրա 12 աստղեբսակն։ Այստեղ ցեզի 10 երկվարգյան դամ, թե այս գինը ով կրնալա։ Իր գլխու վրա 12 աստղեբսակն եւ իր ոտքերուն տակ լուսինը ով կրնալա։ Խորքի մեջ սիրելիներ այս գինը երկու խորհուրդներ ունի, կամ երկու խորհրդանիշներ։ Առաջին խորհրդանիշը Սուրբ Գույս Աստվածածինը, իսկ երկրորդ խորհրդանիշն է եկեղեցին։ Եվ այս երկու խորհրդանիշներն ալ միևնույն հոմանիշն են։ Այսինքն մենք որպես եկեղեցի ցանկություն ունենք նմանելու Սուրբ Գույսին։ Քանի որ Սուրբ Գույսը ամենագեղեցիկ եւ ամենասուրբ անձնավորությունն է աշխարհի պատմության մեջ։ Եվ այդ պատճառով Աստված ընտրեց այս գույսը, որպեսզի մարմնանա իր արքանքին մեջ։ Սուրբ Գույսը նաև եկեղեցվո մայրն է։ Սուրբ Գույսը նաև եկեղեցվո սրբապատկերն է եկեղեցվո մեջ։ Հետևաբար, եթե մեկնաբանենք այս պատկերը, այս գինը, որպես Սուրբ Գույս, կարելի է, իսկ նաև եթե ասենք, թե այս գինը գխորհրդանիշ է եկեղեցին, նաև կարելի է եւ ընդունելի է։ Եվ երբ գսենք այս գինը լույսը հակած էր, արևը հակած էր, այսինքն այդ կնշանակե, որ Քրիստոսը հակած էր, որովհետև Քրիստոսի լույսը իր մեջ ծնավ եւ Քրիստոս զինք ծածկեց իր լույսով։ Եվ անոր համարալ մեր եկեղեցին զայն կգոչե անջարելի լույսով մայր։ Ինչպես նաև չմոռնանք, որ Քրիստոսի աստվածության լույսը բնակեցավ Սուրբ Գույսի մեջ։ Իսկ լուսինը ցկած էր ոտքերուն տակ, ինչպես գիտեք, լուսինը ինքն իր մեջ լույս չունի։ Լուսինը իր լույսը գարնե արևեն։ Հետևաբար Սուրբ Գույսը որպես մայր եկեղեցվո լույսը գարնե Քրիստոսեն եւ կսպրե մեզի։ Եվ այստեղ կուզեմ կարևորությամբ շեշտեմ, թե ովևէ մեկ սուրբ քրիստոնեական բոլոր պատմության մեջ Սուրբ Գույսին կհաջորդե իր մեծությամբ եւ իր սրբությամբ։ Ինչպես նաև ովևէ մեկ սուրբ կրնա լուսին մը ըլլալ, կամ աստղ մը ըլլալ եկեղեցվո մեջ։
Սակայն Սուրբ Գույսը եկեղեցվո արևն է, որովհետև արևը իր մեջ բնակեցավ։ Նույնիսկ գրնանք ասել, որ Սուրբ Գույսը ավելի մեծ է, քան Հովհաննես Մկրտիչը, որ ինչպես Քրիստոս ասավ, գիներու ծնածներուն մեջ մեծակույն էր Հովհաննեսը։ Սակայն Սուրբ Գույսը ավելի մեծ է նաև, քան Հովհաննես Մկրտիչը։ Իսկ իր գլխուն վրա 12 աստղեր բսակ մգա, ինչպես կտեսնեք նկարի մեջ։ Այս 12 աստղերը կխորհրդանշեն 12 առաքյալները։ Ինչու՞։ Որովհետև Սուրբ Գույսը նաև մայրն է առաքյալներուն։ Եվ ինչպես նաև Սուրբ Գույսը մայրն է ընդհանուր եկեղեցվո։ Եկեղեցին թաքմ ունի, որում վրա 12 աստղա, որոնք կխորհրդանշեն 12 առաքյալները։ Սուրբ Գույսը որպես մայր եկեղեցվո և մայր 12 առաքյալներուն այդ թաքը ունի իր գլխում։ Լույսը բռնած, լույսը հագած և իր ոտքերուն տակ լուսինը կա, որ կխորհրդանշվի այս աշխարհի սուրբերը։ Շարունակենք երկրորդ համարը գսե, անհղի էր ու երկունքի մեջ ըլալով ձնանելու համար շատ նեղություն քաշելով գբորար։ Ուրեմն հղի էր և այդ հղությունը և ծնունդը կխորհրդանշեն Քրիստոսի ծնունդը, բայց այս անգամ ոչ թե առաջին երկրավոր ծնունդը, այլ երկրորդ ծնունդը, որ տեղի պիտի ունենա, երբ Քրիստոս աշխարհի վախճանին գա Դավաստանի համար։ Եվ այս ծնածը Քրիստոս ըլալը գաբացուցե, նույն ինքն այս գլխու 5-րդ համարը, երբ կսե գինը արուզավակ մը ծնավ, որ երկաթե քավազանով պիտի հովեր բոլոր ազգերը, և այս համարը առնված է Սաղմոսեն։ Հետևաբար ծնողը Քրիստոսը պիտի ելա, և այս կինը Քրիստոսի մայրը ելալու է։ Անշուշտ է աղանդավորները այս մեկնաբանությունը հաճելի պիտի չգտնեն, սակայն այս է իսկական վերլուծումը այս կնգան անձնավորության։ Իսկ երկրորդ մեկնաբանությունը, ինչպես ասինք, այս կինը կրնա խորհրդանշել եկեղեցին, ինչու, որովհետև եկեղեցին ալ արևը հագած է։ Ինչպես ծանոթ է ցեզի, եկեղեցին Քրիստոսի հարսն է, և այդ լույսը արևը մարմնացած է եկեղեցվո անձին մեջ։ Քանի որ եկեղեցին միացած է Քրիստոսի աստվածության հետ, ինչպես որ արևը հագած կնա։ Եվ արևը կխորհրդանշե իսկական լույսը, որ է Հիսուս Քրիստոսը։ Ուրիշ սուրբեր ըսին, որ այս կինը գրնա խորհրդանշել մկրտության խորհուրդը, անալ կարելի է և բոլոր մեկնությունները կարելի է։ Եթե ուղեն մեկի դեպի մեկ ուղենիշ, որ է լույսը Հիսուս Քրիստոս։ Սակայն այն տարբեր մեկնաբանությունները արևմուտքի մեջ, որոնք կսեն այս կինը կխորհրդանշե հրյա ժողովուրդը, այդ բացարձակապես ընդունելի չէ, որովհետև հրյաները չեն գնար լույս ըլլալ, որովհետև իրենք լույսը չճանչցան, հրյաները խավար են և խավարի մեջ պիտի մնան այնքան ժամանակ, որ Քրիստոս չեն ընդունած։ Բայց հետաքրքրականը այն է, որ այս կինը հղի էր և երկունքի մեջ ըլալով, երկունքը այն ցավն է, որ կինը կունենա ծննդաբերության ժամանակ, գսե ծնանելու համար շատ նեղություն քաշելով կբորար։ Լավ, այս խոսքը ինչ ասել կուզե։ Այս խոսքը կխորհրդանշե եկեղեցին, որ մշտական երկունքի ցավերու մեջ է։
Եվ այս խոսքը մեզի կհիշեցնե Պողոս առաքյալի խոսքերը ուղղված քաղաքացիներուն 4-րդ գլխու 19-րդ համարը գսե իմ որդյակներս ցեզմով նորեն ծննդյան ցավեր կկաշեմ մինչև Քրիստոս ցեր մեջ ցևակերպվի եւ կարծեք թե Պողոս առաքյալը ասել գուզե թե ես երկունքի ցավեր կկաշեմ ինչպես գինը որ պիտի ծննդաբերե որբեսի դուք ծնիք հոգևորապես որպես իսկական քրիստոնյաներ ծնիք Ճիշտ միև նույնը գնե եկեղեցին գշարունակե մնալ այդ երկունքի ցավերու մեջ դարաբանկով ինչպես հղի գինը որպեսի իր որդիները ծնին եկեղեցիեն եւ Քրիստոսի իսկական պատկերը առնելով պատրաստ ըլան Քրիստոսի երկրորդ գալուստին Եկեղեցին ամեն օր հավատացյալ կծնի եւ այս ծնող հավատացյալը թյուրավ չէ որ կծնի այն երեխան որ թյուրավ կծնի եկեղեցու մեջ անիկա երկար չապրիր շուտով կգործվի Հետևաբար յուրաքանչյուր մեկ եկեղեցու որդի երբ որ հապշտակվի սատանայի կողմեն որբեսի անիկա անգամ եւս ծնի եկեղեցին անիկա շատ աղոտ կբահանչե ձոմաբահություն կբահանչե հոգնություն կբահանչե հսկողություն կբահանչե որբեսի անիկա անգամ եւս եկեղեցին ծնի Եկեղեցին դարերու ընթացքին եւ ներկա օրերուս նաեւ եւ հարաճիգային պիտի մնա միշտ հղի գնոջ մվես երկունքի ցավերու մեջ ինչու իր որդիները բահելու համար որդիները բահելու համար սատանային որդիները բահելու համար այսօրվա աղանդավորներ են որոնք կփորձեն այս մանուկները երախաները նորը հավատները առնեն եւ ջամփեն դուրս հանեն եւ մայր եկեղեցու կրկին հապշտակեն նաեւ չմոռնան որ եկեղեցին ընդհանուր որպես մայր նաեւ երկունքի ցավի մեջ էր բոլոր պատմության ընթացքին եւ եկեղեցին միշտ հալածված եղած է սպանված է մորթված է Եվ ճիշտ այս իմաստն է, որ պիտի գտնենք քիչ ետ այս վերջին համարներու մեջ, գսե վիշապը փարգացավ գնոջմեն եւ գնաց պայքարելու իր մույս գնոջ մույս զավակներուն, որոնք Աստծո պատվիրանքները կբահեին։ Հետևաբար այստեղ հստակ կերևի, որ այս կինը շատ զավակներ ունի եւ հետևաբար այդ կինը գխորհրդանշե նաև եկեղեցին ինչպես որ եկեղեցին գրնա խորհրդանշել նաև Սուրբ Գույսը նկատելով որ բոլորս Սուրբ Գույսի որդիներն են որովհետև մեր Տերը որդին է իսկ այս պատկերին հագարակ կողմը մեկ ուրիշ նշան մը կերևի գսե մեծ շարակույն վիշապը այսինքն գարմիր վիշապը եւ գարմիրը կխորհրդանշե արյան վիշապը գարմիր է քանի որ արյունարփու է եւ կփորձե եւ կշարունակե փորձել հապշտակել լապել բոլոր եկեղեցու զավակները եւ այս վիշապը 7 գլուխ ունի եւ 10 եղջյուր այսինքն 7 ցևերով կմտածե, որպեսի քայքայեցնե մարդիկ։ 7 գլուխ, այսինքն բոլոր տեսակի խաբեբայությամբ լեցված։ Եվ այդ 7 գլուխներուն յուրաքանչյուր մեկ գլխու վրա թակմը կա։ Թակմը, որում միջոցով պիտի մոլորեցնե մարդկությունը։ Եվ այդ թակը
գխորհրդանշե աշխարհի ցանկությունները, որոնցով գրնա մարդիկ խաբել։ Իսկ 10 երգչյունները գխորհրդանշեն 10 տակավորություններ եւ կամ 10 թիվ որպես ամբողջական թիվ գրնա խորհրդանշել ամբողջ աշխարհի տակավորությունները եւ զորությունները, որոնք իր իշխանության տակ պիտի տնեն։ Եվ անշուշտ ասեմ, այս վիշապը Սատանան է։ 4-րդ համարը գսե անոր ոչը երկնքի աստղերուն երրորդ մասը գկաշեր ու զանոնք երկրի վրա ցկեց ու վիշապը գեցավ այն գնոջ առջև։ Եվ այս խոսքը ինչ կնշանակե։ Այդ կնշանակե, որ շատ մարդիկ պիտի հետևին այդ վիշապին եւ իր ոչով եւ իր եղջյուրներով ու թակերով պիտի փորձե շատեր քայթակեցնել եւ իր յետևեն քաշել։ Եվ նույնիսկ պիտի հաջողի աստղեր քաշել իր յետևեն։ Եվ ինչպես անցյալ անգամին բացատրեցի, աստղերը գխորհրդանշեն սուրբեր։ Անոնց, որոնք հաջողեցան իր ոչով քաշել, գսե զանոնք երկրի վրա ցկեց։ Այսինքն ինգան, բարձունքեն, վարիչան։ Եվ բնական է, ով որ կալե Սատանայի ետևեն, անիկա անպայման անգումի պիտի ենթարկվի։ Եվ այստեղ կտեսնենք երկու համարները կմիանան իրար։ Առաջին համարը, որ գինն է, որ արևը հագած էր, իսկ երկրորդ վիշապը։ Եվ այս երկուքը կմիանան, գինը վիշապը կգենա այդ գնոց առջև։ Ինչու գեցավ, որպեսի երբ ձնանի անոր զավակը, վիշապը գլլեզ այն։ Եվ կարծեք թե այս վիշապի բարդականությունն է, որ ասինք Սատանան գխորհրդանշե, իր բարդականությունն է գլլել յուրաքանչյուրին, որ գծնի այս գնոջն, կամ գծնի այս եկեղեցին, այսինքն հավատքի կյանքի մեջ ապրող մարդը։ Սակայն այս անգամ պիտի ծնի այս կինը մեկը, որ պիտի չկարենա զայն գլել։ Եվ այս կնշանակե, որ այս վիշապը իշխանություն ուներ մարդկության վրա, ամեն որ մեկը ծներ կհապշտագեր զայն և կփորձեր զայն գլել, և Պողոս առաքյալը գսե Սատանան ճիշտ առյուծի պես իր փերանը բացած է ու կփորձե գլել նույնիսկ Աստուծո ընտրյալները, աստղերը։ Հետևաբար այս երեխան, որ պիտի ծնի, անոր վրա իշխանություն երբեք պիտի չունենա։ Ինչ պատահեցավ։ Գսե գինը արու զավակ ծնավ, որ երկաթե գավազանով պիտի հովեր բոլոր ասկերը։ Եվ այս արու զավակն է, որ պիտի իշխե ամբողջ աշխարհին։ Սակայն Դագավին այստեղ ծննդյան ժամանակը հասած չէ։ Եվ այս խոսքը, որ Քրիստոսի կպատկանի, կգտնենք նաև երկրորդ Սաղմոսի 7-րդ համարի մեջ, գսե դուն իմ որդիս ես, և ես այսօր քեզ ծնա։ Զանոնք երկաթե գավազանով պիտի գոդրես, բրուդի ամանի պես պիտի փշրես սան։ Եվ կշարունակե, գսե անոր զավակը հափշտակվեցավ Աստուծո քով ու անոր աթորինքով, և բնականաբար պիտի հափշտակվեր, որովհետև իր գահը Աստուծո աջ կողմն է, Աստված է։ Եվ ճիշտ այս է այն ինչ որ պատահեցավ իր մարտեղության ժամանակ, ծնավ մեզի նման այս աշխարհի վրա, սակայն հետո համբարձավ առհայր։ Հետո ինչ եղավ, գսե գիննալ Արաբադը պախավ, ուր անոր դեղ պատրաստված էր Աստուծմե, որպեսի հոն գերագրվի 1260 օր։ Այս գինը, որովհետև
սովորական գին մեջեր, ըլլա եկեղեցին, կամ ըլլա սուրկույս աստվածածինը խորհրդանշով, իր դեղը աշխարի մեջ չէր, այլ անաբատն էր։ Եվ ինչն է դարբերությունը անաբադի և աշխարի միջև, անաբադի մեջ ապրիլ գնշանագե օդարական ապրիլ աշխարեն, հերու աշխարեն։ Եկեղեցինալ աշխարի մեջ ապրելով հանդերձ, ինքը խորքի մեջ, անաբադի մեջ է որ գաբրի, օդարական է այս աշխարեն։ Եկեղեցին հագարակ որ աշխարի մեջ գաբրի, սակայն հոգիով, միտքով և իր սպասումներով աշխարեն շատ հերու է, և այսպես ալ յուրաքանչյուր հավատացյալ։ Անաբադի մեջ անշուշտ է չոր ու ցամաք է, սակայն այն խոսքը որ գսե, դեղը որուն համար պատրաստված էր, հագարակ անաբադ ըլլալուն, այս եկեղեցին կամ այս կինը պիտի չմտածե, ինչ ուդեմ, կամ ինչ խմեմ, կամ ինչ հագվիմ, Աստված իր բոլոր հոգերը պիտի հոգա։ Եվ երբ գսե, որպեսի հոն գերագրվի, այսինքն իրեն գերագրողները, իրեն հոգ տանողները, հրեշտակները պիտի ելան։ Իսկ 1260 օր ինչ կխորհրդանշե, անշուշտ է այս մասին խոսեցանք նաև նախկին գլուխներու մեջ, կխորհրդանշե այդ նեղության և հալածանքի ժամանակաշրջանները, որ դեղի պիտի ունենան եկեղեցու կյանքի մեջ։ Եվ եկեղեցին պահպանված պիտի մնա անաբադի մեջ, սնված և գերագրված Աստուծո հրեշտակներեն, որպեսզի վիշապը իր զավակները չհափշտակե։ 7-րդ համարը գսե երկնքի մեջ պատերազմ ծագեցավ։ Միքայել և իր հրեշտակները վիշապի թեմ պատերազմեցան։ Վիշապն ալ իր հրեշտակներով պատերազմեցավ։ Նախորդ պատկերը գնոջ և վիշապի այս աշխարհի վրա էր։ Իսկ այս պատկերը 7-րդ համարեն երկնքի մեջ է որ գվադահի։ Հետևաբար այստեղ ուրիշ պատկեր մն է որ կգտնենք, երկնային պատկերը։ Եվ կարծեք թե այս պատերազմին մեջ, որ տեղի կունենա բարիի և չարի միջև, եկեղեցու և վիշապի միջև, այս աշխարհի վրա իր պատկերը ունի նաև երկնքի մեջ, որ մենք մեր աչքերով չենք տեսնել, քուլիսներու ետին է որ կվադահի։ Աստուծո հրեշտակները Միքայելի գլխավորությամբ կբայքարին վիշապին հետ այս եկեղեցու և այս գնոջ զավակներու համար այս աշխարհի վրա։ Եվ այս կնշանակե, որ մեր աչքերով մենք այս աշխարհի վրա պատերազմը կտեսնենք, սակայն միևնույն պատկերն է նաև երկնքի մեջ, որում մենք ականատես չենք մեր մարմնական աչքերով։ Եվ այս կհիշեցնե մեզի Եղիսե մարգարեն, երբ իր ծառային հետ միասին լերն էին և շրջապատվեցան թագավորի զորքերով, ծառան վախցավ, ըսավ դեր ըսավ, մենք ինչպես պիտի պատերազմենք այս բոլոր զորքին թեմ։ Եվ Եղիսեն ըսավ իրեն մի վախնար, մենք առանցին չենք։ Եվ Եղիսեն աղոթեց, որ իր ծառայի աչքերը բացվին։ Եվ երբ ծառային աչքերը բացվեցան, նայեցավ շուրջը և տեսավ բյուրավոր հրեշտակներու զորքը, որ իրենց հետ էին իրենք պաշտպանելու համար։ Կան բաներ, որ մենք մեր մարմնավոր աչքերով կտեսնենք, իսկ կան բաներ, որոնք մենք միայն մեր հոգևոր աչքերով կրնանք տեսնել, և ճիշտ այս պատկերն է այստեղ, այս պատերազմը, որ կունենա բարիի և չարի միջև, իր երկրավոր մասը մենք կրնանք շոշափել, տեսնել, սակայն երկնավոր բաժինը, թե ինչ կվադահի այս եկեղեցու զավակներու պաշտպանության, միայն մեր հոգիի աչքերով է որ կրնանք տեսնել։ Այս փորձառությունը շատ կարևոր է գիտնալը։ Շատ հաճախ մենք կտեսնենք, որ աշխարհի մեջ չարը շատացած է և իշխած է ամեն տեղ։ Եվ սակայն
պետք է նաև իմանանք, թե ինչքան որ չարը գա, նաև բարին մեր կողքին է և կպատերազմի բարին համար։ Այլ խոսքով, պետք չէ հուսահատենք։ Եվ այս երկու պատկերներու մեջ միևնույն պատերազմն է կգտնենք, անհավասարակշիռ պատերազմը աշխարհի վրա, գինը խեղճ ու դրա ցավերու մեջ տարված, և վիշապը կպայքարի այդ կնոջ դեմ, բայց մույս բաժինն է, որ չենք տեսներ, որ երկնքի մեջ նաև Միքայելը իր հրեշտակներով կպատերազմի այդ կնոջ և այդ կնոջ զավակներուն համար։ Հետևաբար Եղիսեի մարգարեի խոսքերով մեզի հետ եղողները ավելի շատ են, քան մեզի դեմ պայքարողները։ Եվ այս նամակն է, որ 13-րդ գլխու մեջ Հովհաննեսը գուզե մեզի հասցնել։ Մենք գարիք ունենք, որ Աստված մեր հոգիի աչքերը բանալ, որպեսզի կարենանք շատ ճշմարտություններ տեսնել։ Երբ մենք մեզ որպես փոքր հոտ մտեսնենք այս աշխարհի մեջ եւ այս դժվարություններու մեջ, պետք է հիշենք Քրիստոսի խոսքը, որ գսե. «Մի վախնար, ով փոքր հոտ, ես քեզի հետ եմ, դու չես տեսնել, բայց ես քեզի հետ եմ»։ Եվ նաև ցեզի հետ հրեշտակներու փանակներ կան, որոնք ցեր կողքին են եւ ցեզի հետ կպատերազմին չարին թե։ Մեր Տիրոջ դատավարության օրը ամեն մարդ զինք լքեց եւ նույնիսկ աշակերտները զինք լքեցին։ Եվ այն մարդիկը, որ մի քանի օր առաջ իր դատավարության են, կգոչեին Օվսաննա, ով օրհնյալ եկյալ անվամբ դիան, անոնք բոլորը զինք ցկեցին եւ հերացան եւ առանցին մնաց Պիղադոսին առջեւ։ Եվ այնտեղ Պիղադոս հպարտությամբ ըսավ մեր Տիրոջ. «Ինչու լրած ես։ Դու չես գիտեր, որ ես իշխանություն ունիմ քեզի արձակելու եւ իշխանություն ունիմ քեզի խաչ անել»։ Եվ այնտեղ մեր Տերը իրեն կպատասխանե. «Ըսկուշ, սահմաններդ մի անցնիր։ Դու վրաս իշխանություն չէիր ունենալ, եթե այդ իշխանությունը վերեն քեզի դրված չլար»։ Եվ Պիղադոսին գսե. «Մի մոռնար, որ ես թագավոր եմ, եւ ես քեզի գրնայի 120,000 հրեշտակներու զորքը քեզի վրգեի, որպեսզի քեզի դեմ պայքարեին։ Սակայն այս ձեր ժամն է եւ խավարի ժամն է, եւ անոր համար է, որ թույլ կդրվի ցեզի»։ 8-րդ համարը գսե. «Բայց գսե չգրցան թեմ գենա Միքայելին եւ անոր հրեշտակներուն։ Երկնքի մեջ դեղ չգտնվեցավ անոնց վիշապին։ Գրնալալ այստեղ գակնարկե պատերազմին մասին, որ դեղի ունեցավ աշխարհի ստեղծագործութենեն առաջ եւ մարդուն ստեղծագործութենեն առաջ, երբ Սատանան եւ իր հրեշտակները վրընդվեցան երկինքեն։ Եվ Սատանան այն ժամանակ եղավ իր եւ իր հրեշտակները այս աշխարհի իշխանը եւ այլևս դեղ չունեին երկինքին։ Եվ գրնա այս պատերազմը խորհրդանշել խաչելության օրը, երբ տեղի ունեցավ, երբ մեր Տերը խաչին օրը գսե Սատանան կտեսեն կամ տեսա, որ գայծակի պես գինար գետին։ Խաչելությունը մեծ բարդություն մներ Սատանայի եւ անոր արբանյակին, քանի որ փրկագործության խորհուրդը տեղի ունեցավ։ Եվ որուն, այսին այդ դեպքի մասին, Պողոս առաքյալը գսե իր Կողոսացիներու նամակի 2-րդ գլխու մեջ, գսե չնչեց մեջտեղեն ու խաչափայտի վրա քամեց իշխանություններն ու պետությունները մերգացուց ու հայտնավեց խայտարագեց հաղթելով անոնց։ Գրնա նաև
Այս բادرազմը շարունակական բادرազմը ըլլա սերունդե սերունդ չարի եւ հրեշտակներու միջև, որոնք մեզ կպաշտպանեն եւ եկեղեցին կպաշտպանեն սերունդե սերունդ։ Ուստի վար ցկվեցավ մեր վիշապը այն առաջվան օծը լսեք, որ փանսարգու սատանան կգոչվի, որ բոլոր աշխարհ մոլորեցուց։ Որբեսի մեզ մեկը մտքերով հերու չերթա, թե ինչ է այս վիշապը, ահավասիկ հայտնությունը մեզի կհայտնե, թե այդ վիշապը այդ հին օծն է, սատանան է, որ առաջին իսկ օրեն խաբեց Ադամ եւ Եվան եւ շարունակեց մարդկությունը մոլորեցնել։ Սատանան նույն սատանան է, որում մասին ծննդոց առաջին գլխու մեջ կգարտանք, որ կշարունակե իր գործունեությունը մինչև այսօր մարդիկ մոլորեցնելով։ Հին օծը փանսարգու սատանան։ Հետևաբար այս ձևով հայտնությունը մեզի կբացահայտե վիշապին ով ըլլալը։ Սատանան իր հրեշտակներն իրեն հետ վար ցկվեցան երկրի վրա, այսինքն բարդվեցան։ Եվ այստեղ կուզեմ ձեր ուշադրության հանձնել, թե մենք պետք չէ մոռանանք, որ Քրիստոսի խաչով սատանան բարդվեցավ։ Բարդվեցավ այնքան ժամանակ, երբ մենք մեր հավատքի մեջ կանգ ունենք, մեզ չի գտնալ դբնալ, եւ ամոթալի երևույթ մնե, եւ խոսք մնե, երբ մեզ մեջ շատեր սխալի մեջ ինան, ասեն, թե սատանան մեզ խաբեց, սատանան մեզ կայտակվեցուց, մոռնալով, որ սատանան հավատացյալի վրա իշխանություն չունի, անոր իշխանությունը ոչնչացավ Քրիստոսի խաչով։ Եվ 10-րդ համարի մեջ կտեսնենք ուրախությունը տեղի ունենա երկինքի մեջ, որովհետև ինչպես գիտեք, յուրաքանչյուր մեկ լավ լուրին կամ բարի լուրին, որ կգադարվի այս աշխարհի վրա Աստուծո որդիներուն համար, երկինքի մեջ ուրախություն մնե որ տեղի ունենա, եւ ճիշտ այս է ինչ որ տեղի ունենա 10-րդ համարի մեջ։ Գսե եւ մեծ ձայն լսեցի երկինքի մեջ որ գսեր. հիմա եղավ մեր Աստուծոյի փրկությունը ու զորությունը եւ թակավորությունը ու անոր օծյալին իշխանությունը, վասնզի մեր եղբայրներուն դեմ չար խոսողը վար ցկվեցավ, որ անոնց դեմ չարախոսություն գներ մեր Աստուծոյին առջև ցորեկ ու գիշեր։ Եվ ինչպիսի չարախոսություն է, որ սատանան ցորեկ ու գիշեր գնե, հասկանալու համար այս չարախոսությունը, եթե նայած եք այն տեսանյութը, որ պատրաստած է ցեզի համար Հոբի պատմության մասին, այնտեղ կտեսնենք, որ սատանան չարախոսեր Հոբի համար Աստծո առջև, եւ գսեր Աստուծո, Հոբը քեզի ծրի կպաշտե, անիգա քուդված բարգևներուդ համար է, որ քեզի կպաշտե, ցերկդ վերցուր վրային եւ դես քեզի ինչպես պիտի հայտնի, եւ միևնույն ցեվով սատանան մեզ յուրաքանչյուրը կչարախոսե Աստուծո առջև։ Իսկ անգևերջ ինչ եղավ։ Եվ անոնք անոր հաղթեցին Քարնուկին արյունովը ու իրենց վկայության խոսքովը եւ իրենց կյանքը չսիրեցին մինչեւ մահ։ Եվ այստեղ հետաքրքրական է, թե անոնք հաղթեցին Քարնուկին արյունով։ Եվ եթե բահմը մտածենք այս խեղճ գրակ գնգան մասին, որ այս առաջին պատկերի մեջ է, հակառակ որ առանցին գիներ, ցավերու դարաբանքի մեջ է, բայց ինք հաղթեց Քարնուկին արյունով, Հիսուս Քրիստոսի արյունով։ Ճիշտ է թե մենք, որպես մարդ, դգար ենք եւ հազիվ թե փորձության մեջ ինանք, կկարծենք, որ սատանան մեզ հաղթեց։ Ոչ, սատանան մեզ չի գնալ հաղթել, որովհետև ամեն ադեմ, որ մենք քայտակվենք, սայթակինք, մեղքի մեջ ինանք, Քարնուկին արյունը գա, որ մեզ գպրգե ամեն տեսակի մեղքերը։
Քանի որ ինչպես Սուրբ Ավետարանը գսե, անոր որդուն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ գսրբե ամեն տեսակի մեղքեր։ Եվ աշխարհի բոլոր մեղքերը չեն գրնար աղդոդել Քրիստոսի Սուրբ արյունը։ Քրիստոսի արյունը միշտ մաքուր է եւ մեզ կմաքրե մեր բոլոր մեղքերը։ Եվ ինչպես մենք կրնանք Քրիստոսի արյունը բռնած մնալ, առաջին հերթին հավատանք, թե ինք մեզ բրգեց իր արյունով։ Ինչպես որ Հովանու Ավետարանի 3-րդ գլխում մեջ գսե Աստված այնպես սիրեց աշխարհ, որ իր միածին որդին տվավ անոր համար, որպեսզի բոլոր անոնք, որոնք կհավատան իրեն, չգործվին, այլ հավիտենական կյանք ունենան, բրգություն ունենան։ Իսկ երկրորդ Քրիստոսի արյունը մենք կստանանք եւ անոր հաղորդագից կդառնանք մգրդությամբ, երբ որ մենք կմգրդվենք, ինչպես գսե Սուրբ Գիրքը, անոր հետ կթաղվենք եւ հարություն կառնենք։ Իսկ երրորդ ցևը Քրիստոսի արյունեն օգտվելու ապաշխարությունն է, որովհետև այնքան ժամանակ, որ մենք մեղք կգործենք, մենք ունենք Քրիստոսի խաչը։ Այնքան ժամանակ, որ մեղքը մեզ կմերգացնե, մենք Քրիստոսին կմոտենանք եւ անոր արյան միջնորդությունը կխնդրենք, որպեսզի մեզ հագցնե արդարությունը եւ սրբությունը։ Իսկ ամենակեղեցիկ պատկերը այդ արյան հաղթության, Քրիստոսի արյունով հաղթելու, այսինքն անոնք հաղորդակցություն ունեին այս մարդիկը այստեղ գսե Քրիստոսի արյան հետ։ Եվ հոս գհիշենք Քրիստոսի խոսքը Հովանու 6-րդ գլխում մեջ, գսե եթե մեկը իմ մարմինս չուտե եւ իմ արյունս չխմե, ինձի հետ հաղորդակցություն չի գտնելու մնալ։ Եվ նաեւ ան որ իմ մարմինս ուտե եւ իմ արյունս խմե, անիգա հավիտենականություն պիտի ունենա եւ ես անոր հարություն պիտի դամ վերջին օրը։ Հետևաբար մեր առաջին հբարդությունը խաչը պետք է լա։ Մենք կհբարդանանք խաչով, խաչը կհամբուրենք, ինչու, քանի որ խաչը հաղթության նշանն է եղավ, եւ խաչը մեզ կհիշեցնե այն արյան, որ թափվեցավ մեր մեղքերու փրկության համար։ Իսկ չորրորդ բանը, որ մեզ կպաշտպանե, առաջինը խաչն է, երկրորդը արյունն է, երրորդը վկայության խոսքն է, այսինքն Սուրբ Ավետարանի խոսքերը, անոնցմով է, որ մենք կպաշտպանվենք բոլոր տեսակի չարերեն։ Աստուծո խոսքը, այսինքն Ավետարանը, որ մեծակույն հաղթությունն է, մեծակույն զենքն է մեր ձեռ սատանայի եւ անոր արբանյակներու դեմ։ Եվ այստեղ հիշենք Քրիստոսի փորձությունը, երբ որ սատանան եկավ իրեն ասավ, «Ըսե այս քարերը հաց թողնան», մեր Տեր իրեն ասավ, «Քրված է այսպես»։ Հետևաբար այս քրվածը մեզ կպաշտպանե բոլոր տեսակի սայտակումներեն եւ սատանայի չարություններեն։ Իսկ ինչ կնշանակե, թե անոնք իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Երկինք փոխադրվող սուրբերուն քաղտնիկը, թե ինչպես հասան երկինք, այն է, որ անոնք իրենց կյանքը չսիրեցին եւ մինչև մահ պատրաստ էին վկայություն տալու համար։ Այլ խոսքով, անոնք կործադրեցին Քրիստոսի այն խոսքը, որ գսե, ան որ իր անձը սիրե, պիտի գործընծնե, իսկ ան որ իր անձը գործընծնե ինձի համար, պիտի գտնե զայն, եւ անոնք կդան իրենց կյանքը հավիտենականության մեջ։ Իրենց կյանքը այստեղ ոչնչություն մներ, եւ մինչև մահ պատրաստ եղան Քրիստոսի խոսքին համար եւ վկայություն տալու համար մեռնիլ։ Եվ այս ուղղությամբ Պողոս առաքյալը Գործ առաքելոց 20-րդ գլխում մեջ գսե ես բանիմը համար հոգ չեմ ունել, եւ իմ անձս գսե պատվական չեմ սևեր, միայն թե
իմ ընթացքս ուրախությամբ կատարեմ, եւ այն պաշտոնը, որ Տեր Հիսուսեն արի, Աստուծո շնորհքներուն ավետարանին վգա դնալու։ Ճիշտ է, որ մեր կյանքը մեզի համար թանկարժեք է, եւ սակայն բախտadելով զայն հավիտենականության հետ, այս մի քանի օրերը, որ այստեղ կապրինք, ոչ մեկ նշանակություն պիտի ունենան։ Այս մարդիկը իրենց անձերը չսիրեցին, այսինքն Քրիստոսի խոսքով, անոնք ուրացան իրենց անձերը եւ հետևեցան Քրիստոսին իրենց խաչը շալգելով իրենց ուսերում։ Եվ այստեղ կարծեք Հովհաննեսը երկինք մտնելու բանալին ունա։ Գսե, անոնք հաղթեցին քարնուգին արյունով, խոսքի վկայությամբ, Աստծո խոսքի, եւ իրենց կյանքը ուրանալով Աստուծո համար։ Եվ կշարունակեք, գսե ասոր համար ուրախացեք ով երկինք ու անոր մեջ բնակողներ, այո, ուրախություն է, երբ որ երկինքը իր սուրբերը կհավաքի ուրախություն է, եւ վայ երկրին ու ծովուն, վասնզի փանսարգուն ցեզի իջան, որ շատ հարգացած է, գիտնալով, որ քիչ ժամանակը պիտի մնա։ Իսկ երկրորդ բաժինը այս վային վերաբերող գսե Սատանան իջավ եւ կփորձե իրենց եւ իր փարգությունը գուզե թափել անոնց վրա, որովհետեւ բարդվեցավ պատերազմը։ Եվ այս ցեվով Սուրբ գրային մարգարեությունը կատարվեցավ, ուր ըսվեցավ, թե դժնամություն պիտի տրվի գնոջ եւ անոր սերունդի միջև, սերունդի եւ չար վիշապի օծի միջև։ Եվ Քրիստոս խաչապայտին վրա ջզմեց օծին գլուխը։ Եվ խորքի մեջ ուրախացուցիչ լուր մնե, թե Սատանան քիչ ժամանակ պիտի մնա։ Ճիշտ է, որ բոլորս այսօր հիասթափված ենք Սատանային, կփորձե եւ կքայտաղեցնե մեզ, սակայն հայտնի չէ այստեղ ավետիսմ ունա, թե այդ Սատանան քիչ ժամանակ պիտի գնա եւ պիտի գործանվի։ 10-րդ համարեն սկսյալ դարձյալ պատկերը աշխարհի վրա է։ Գսե երբ վիշապը տեսավ, որ ինք երկրի վրա ցկվեցավ, արու զավակ զնալով գնոջ ետևեն ինքավ։ Եվ այսպես եղավ, Քրիստոսի մարդեղության առաջին օրեն սկսյալ, եւ մինչև այսօր աշխարհի վաղճանը եկեղեցին, ինչպես ասին, որ կներկայանա այս գնոջ խորհրդի մեջ, եկեղեցին հալածվեցավ թարեթար եւ կշարունակվի հալածվել, նույնիսկ ամենամոտ անձերու կողմեն, որովհետեւ Սատանան քեդին ցկվեցավ եւ ամեն ինչ կփորձե, որբեսի մույս զավակները այդ գնոջ գլե եւ հապշտակե։ Եվ ճիշտ նույնպես բոլոր անոնք, որոնք կուզեն հավատքի կյանք ապրին այս աշխարհի վրա, Հիսուս Քրիստոսի հետ միասին անոնք կհալածվին։ Եվ մենք նաեւ, որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, այս գնոջ զավակները, մենք ալ կհբարդանան, որ մեր մայր եկեղեցին հալածվեցավ թարեթար, բայց կանգուն մնաց։ Եվ մենք, որպես այս եկեղեցու զավակները, հալածվեցանք պատմության ընթացքին եւ այսօր կհալածվենք, սակայն կանգուն պիտի մնանք, որովհետեւ մեր հավատքը շինված է առաքյալներու հիման վրա, իրենց հավատքի հիման վրա, եւ այդ հավատքը անկարելի է որ խափանվի, ինչքան ալ նեղություններու եւ դժվարություններու մեջ ինանք։ Սատանան կհապշտակե եւ կլապե եւ պատմության ընթացքին մենք շատ զոհեր դվինք Քրիստոսի անվան համար։ Հարյուրավոր հազարներ ըսպաննվեցան, մորթվեցան քարնուկի պես, իրենց կյանքը չսիրեցին եւ խաչվեցան Քրիստոսի հետ։ Եվ սակայն կշարունակե եկեղեցին այսօր իր ուղին մեջ եւ իր հավատքի մեջ
եւ այն հավատքը, որ ժայռի վրա շինված է, դժոխքի դռները պիտի չհաղթահարեն ձայն։ Եվ կշարունակի հայտնությունը։ Գսե այն գնոջ մեծ արձիվի երկու թևեր դրվեցան, որպեսի Արաբատ իր դեղը թրջի, ուր պիտի գերագրվեր ժամանակը, ժամանակներ ու գեշ ժամանակ։ Ինչպես ասենք, այս գինը դգար էր, ցավերու մեջ էր, երկունքի մեջ էր, բայց հոգիով անզորավոր էր։ Բացառիկ ուժ ուներ, որ պիտի թիմակրավեր այս բոլոր դժվարությունները։ Աստված այն գնոջ արձիվի թևեր կուտա, մեծ թևեր, եւ գսվի թե արձիվը ամենազորավոր թրջող թրջունն է։ Եվ Եսայա մարգարեության 40-րդ գլխու մեջ հալգարտան, գսե դերը կամ դերոջը ապավինողներուն ուժը պիտի նորոգվի, ու անոնք արձիվներու պես թևերով վեր պիտի ելեն, պիտի վազեն ու չթուննան, պիտի քալեն ու պիտի չհոգնին։ Եվ գինը արձիվի թևերը առնելով ուր քնած Անաբատ իր դեղը։ Հետևաբար իր դեղը Արաբադի մեջ էր, օդարության մեջ էր, այս աշխարհեն օդարացավ գնաց այնտեղ, ուր որ իրեն խրամք պիտի դրվի։ Եվ կարծեք թե այս միտքն էր, որ քաչալերեց մեր եկեղեցու սուրբերը ժամանակներու ընթացքին, լքեցին աշխարհը, լքեցին յանքը եւ մեկնեցան Անաբատ այնտեղ պաշտամունք կատարելու եւ Աստուծո ներկայության մեջ գտնվելու։ Եվ այս խոսքը միևնույն ցևով գտնենք Ելից գրքի 19-րդ գլխու մեջ, որ Աստված գսե. «Դուք չտեսաք ինչ որ ըրի եգիպտացիներուն, եւ ինչպես ցեզ արձիվի թևերու վրա վերցուցի ու քովս բերի»։ Հետևաբար Աստված միշտ կխնամե իր եկեղեցին, եւ եթե պետք լա, արձիվներու թևերու վրա գարնե եւ կխնամես իրենք։ Այս ուղղությամբ նաև վերջին խորհրդանիշը ասեմ արձիվին։ Արձիվը կխորհրդանշե Հովանու ավետարանը եւ կխորհրդանշե Հովանեսի անձնավորությունը, որովհետեւ Հովանեսը միշտ որպես արձիվ կտրճի երկնքի մեջ եւ խորհուրդները Աստուծո կտեսնե եւ կհայտնե մեզի իր ավետարանի մեջ։ Լավ սիրելի Հովանես, ինչքան ժամանակ պիտի մնա։ Գսե այնտեղ պիտի մնա եւ գերագրվի ժամանակը, ժամանակներ, այսինքն երկու ժամանակ ու գեշ ժամանակ։ Անկամ եւս այստեղ 3.5 տիվը, այսինքն 3.5 դարվա չափ, վիշապը պիտի պայքարի աշխարհի վրա եւ անգևերջ պիտի գործվի։ Անկամ եւս կրկնեմ 3.5 տարին նեղության շրջանն է կամ ժամանակն է, որ պիտի ապրի մարդկությունը։ Լավ, անգևերջ ինչ կվադահի։ Գսե եւ օծը իր փերնեն քերիվես ճուր բացեցուց գնոջ ետևեն, որովհետեւ զայն հեղեղելով ընկղմե խեղտե այսինքն։ Այստեղ պատկերը հստակ է, թե որովհետև գինը արձիվի թևեր դրվեցավ, օծը պիտի չկարենա հասնել իրեն։ Եվ անշուշտ է հստակ է նաև, թե արձիվը ինչքան ալ թրի, անպայման պիտի կա եւ պիտի հանքի դեղը։ Եվ այս օծը, որպեսի խեղտե այս գինը, իր պերնեն գսե չուրի կեդեր գհանե, որպեսի հեղեղե այս գինը և խեղտեզ այն։ Եվ այստեղ փոքրիկ պաղտադական մոգուզեմ ունեն։ Մեր Տերը Քրիստոս ինք ըսա, թե ինքն է յանքի գենթանի ջուրը։ Եվ ինչպես որ Քրիստոս յանքի ջուրն է, յանքի աղբյուրն է,
Այստեղ տեսնենք, որ նաև օծը ջուր կհանե, եւ սակայն այս ջուրը ինչ է։ Մեր Տերը ինքն նաև երկու ջուրերու մասին խոսեցավ։ Մեկ ջուրը, որ մեր խմողը գծարավնա, եւ բույս ջուրը, որ ինքը գուտա, որ ինքն է, այդ ջուրեն խմողը երբեք չի ծարավնի գսե։ Այս օծեն ելած ջուրը գրնա խորհրդանշել այն մտքերը եւ այն մոլար վարդապետությունները, աղանդավորական մտքերը, որոնց շատեր կհետևին եւ կխմեն այդ ջուրեն եւ կմնան իրեն ծարավի մեջ եւ չեն հագենալ։ Օծը կհեղեղե իր թույները աշխարհի մեջ, իր մտքերով, իր խաբեբայություններով, զանազան տեսակի մտքերով, մոդայի մտքերով, տրամի մտքերով, շինարարության մտքերով, իշխանության յետևեն ու աթոռներու յետևեն ինալու մտքերով եւ զանազան մտքերով, որոնց մոտ մարդիկ կկայթակեցնեն։ Եվ այս գինը, այս հեղեղի պատճառով, այս օծեն ելած ջուրին պատճառով գթրի եւ աշխարհի վրա դերումը չի գտնել, որպեսի իր ոտքը հանգիստ տնի անդել։ Այս ջուրը գտնա խորհրդանշել սատանայի մտքերը կամ այս աշխարհի մտքերը, որոնք սատանայացած են։ Եվ մեր Տերը կպահանջե մեզ, որ մենք հեռանանք այս ջուրեն եւ իրեն երթանք, որպես կենդանի աղբյուր։ Այս ջուրերը աշխարհի չեն հագեցնել մարդու ծանավը, սակայն ինքս է, ան որ ինձի կա եւ ինձ մեխմ է, իր փորեն կենդանի ջուրերու աղբյուրներ պիտի բխի։ Ինչպես նաեւ այս ջուրերը, որոնք օծեն գելեն, գրնան հերետիկոսական մտքերը եւ վարդապետությունները լան, որոնք այսօր դարածված են աշխարհի մեջ, աստվածամերժություն եւ այլ աղանդներ։ Կարծեմ թե այստեղ միտքը ավելի հստակացավ։ Ուրեմն եկեղեցին արձիվի թևեր կդրվի, որպեսի թրի, եւ հերու մնա այս աշխարհի կայտագություններեն եւ մոլորություններեն, եւ սատանան ամեն չանք կտապե, ջուրեր կհանե իր բերնեն, որոնք ըսինք աղանդավորական եւ հերետիկոսական մտքեր են, որպեսի այս եկեղեցին ընկղմե, խեղդե եւ բոլոր ան, որ կփորձե այս եկեղեցին ընկղմել որևէ մեկ ձևով, այս օծեն ելած ջուրն է, բայց Աստված պիտի օգնե այդ կնոջը, պիտի օգնե այս եկեղեցին եւ գսե երգիրը պիտի փակվի եւ այդ ջուրերը պիտի գլեն։ Այսինքն Աստված իր եկեղեցին պիտի չլքե երբեք, ասոր մենք հանգիստ ըլանք, պիտի պաշտպան լա եկեղեցին, պիտի գերագրե այս եկեղեցին հակառակ այս բոլոր դժվարություններում, որոնք այսօր կտեսնենք։ Ինչպես որ Աստված արձիվի թևեր բարգեւեց այս կնիգին, ճիշտ նույն ձևով Աստված այս ջուրերը պիտի չորցնե եւ երգիրը այս ջուրերը պիտի գլեն, որպեսի հաղթող կա դուրս եկեղեցին եւ աշխարհի վրա արդարությունը դիրե։ Եվ ճիշտ այս է, ինչ որ այսօր կնկատենք այս աշխարհի վրա։ Տեսեք ինչքան մոդաներ ելան, ինչքան հերետիկոսական ու աղանդավորական մտքեր ելան։ Բոլորը գարտ ժամանակ մտերեցին, գուքան ու գերտան, գծակին, գծարկին եւ հետո տորմին եւ գմերնին, որովհետեւ արմատ չունին, որովհետեւ Աստված է, որ կպահպանե իր եկեղեցին։ Եվ ինչ ալլա, ինք պիտի միջամտե, որպեսի եկեղեցին ամենածաղկուն մնա այս աշխարհի մեջ եւ ոչ մեկ բան չկարենա հաղթահարել այս եկեղեցին։ Եվ ամենագենտանի օրինակը, որ ես միշտ կուզեմ հիշել,
Դեսեք Սովետ միությունը եւ անոր հերետիկոսական աստված մերժական քաղաքարները։ Քանի տարիներ դերեց 40, 50, 60, 70 քանի տարի, բայց Աստված երկիրը բացավ եւ այդ ճուրերը գլվեցան եւ չորցան։ Եվ այսօր Հայաստան, ուր հավատքի մասին խոսք չկար, երբ կերտան քարոզության, գտեսնենք հավատացյալները, գտեսնենք եկեղեցիները լեցուն, գտեսնենք հավատքը զարգաց, այդ ապացույց մնե, եթե նույնիսկ Աստված որոշ ժամանակ իր աչքերը կոծե եւ արիտ դա, բայց ժամանակ պիտի կա, որ պիտի գլե այդ չարության ճուրերը, այդ օծի փերնեն բխած ճուրերը եւ անոնց դեր եկեղեցին իր ոտքը պիտի տնե եւ պիտի ծաղի։ Եվ անգևերջ կշարունակե ասել, վիշապը փարգացավ գնոջ դեմ, քնած պատերազմելու անոր մույս զավակներուն թեմ, որոնք Աստուծո պատվիրանքներ կվահեին ու Հիսուսի վկայությունը ունեին։ Վիշապը փարգացավ այս գնոջը, եւ վիշապը միշտ փարգացած պիտի մնա այս գնոջ մինչև Թատաստանի օրը։ Միայն մեկ կետ կարևորությամբ հիշեմ, թե անհնարին բան է, որ հաշտություն տեղի ունենա օծի եւ գնոջ միջեւ, սատանայի եւ եկեղեցու միջեւ։ Եվ նույնիսկ եթե խոսվի հաշտության մասին պիտի չլա, այդ կնոջ մույս զավակները այստեղ ովքեր են, մենք ենք, մենք որպես քրիստոնյա անհատներ մշտական թշնամություն ունենք մեր եւ օծի միջեւ, եւ այս թշնամությունը միայն այսօր չէ, այս թշնամությունը գուկա ստեղծագործության առաջին իսկ օրերեն, Ադամ եւ Եվայի օրերեն, ժառանգեցինք այս թշնամությունը եւ մինչեւ այսօր թշնամին գբայքարի մեր դեմ զանազան դեսագի ցերերով, որպես այս կնոջ զավակները։ Պատերազմը մշտական պատերազմ է, վիշապի եւ գնոջ մինչեւ Քրիստոսի երկրորդ քարոզը։ Եվ անգևերջ հայտնությունը գսե, եւ կանգնեցա ծովուն ավազին վրա, եւ հաջորդ գլխում մեջ պիտի տեսնենք դարձյալ հետաքրքրական մեկ դեպքը, մեկ հայտնությունը, որ կխոսի երկու գազաններու մասին։ Աստված մեզ բոլորս օրհնե, մեր հոգի աչքերը բանա, որպեսզի գարենանք հաջորդ մեկնաբանության Աստուծո խորհուրդները հասկանալ եւ հասկանանք եւ տեսնենք թե հայտնություն